Sentanța asem parc mer tiroce. To tere ira surf ca vaisor polor mer iepaneri cureri vera ișni aveli med zoruțiunov. Men căzgan cât ca zoruțiunea tiroc. Pailenk nera ner cauțiune. Vredev mer tere Iisus se șat ca vțele. Sreli iepaneri cureri. Romiatis utiror galhimeț. Ieresun mei camaris cartumeng. Unemen ince seng. Am banii în hamar, te asvați mercomne. O piti la mezi hagarac. Am vorit vortunci hnaieți apamir, amen în hamar, matnez zaniga. Aniș pe sanorhet, amen banii mezi ci parcheveri. O vei vor asun trasne un dem megadire la. Asvați se vor cartarasne. Unemen, o vei vor că data parte, Hristos se vor merav, manavante haruciuna la raf. O astu ascomne, vor naiv mezi hamar. Bare hosticiun cine. Uremen, șaunagustin, uremen, o piti zatemes Hristos siren, tarapanke, cam negociune, cam halatanke, cam sove, cam mirguciune, cam vedanke, cam sure, și pe zgrivați, amenul chezia marc, spamving, mortelu, voșcari, pe zgsefing. Imai satvațiți, meng, mi hamare, caraznațrel, ieri sunt cior samare, uremen, romiați sunt, ieri sunt cior, et hamare, noris cartam, mi-ai net hamare. Որտեւ մեր թեման այդ համարից էր, ուրեմն 34 համար այսպես է, ուրեմն ով է որ կդատապարտե, Քրիստոս է որ մեռավ, մանավանդ թե հարություննալ առավ, ու Աստծո աշխոմն է, որ նաև մեզի համար բարեխոսություն կնե. Այստեղ կարծես Պողոս Առաքյալը ամբողջ աշխարհին մարտակոչ անում. Ասացեք տեսնեմ թե ով է որ կդատապարտի եթե Քրիստոսը մեզ համար մեռավ նաև հարություն առավ եւ Աստծո աշխոմն է ու բարեխոսություն կանե մեզ համար Մենք խոսեցինք որ այստեղ կա 4 հենարաններ 4 սյուներ որոնց վրա հենվում է հավատացյալը Առաջի հենարանը դա Ուրեմն նայեր, որ Քրիստոս մեռավ մեզ համար, այս մասին մենք խոսել ենք, եւ երկրորդ հենարանը Քրիստոս է, որ մեռավ, մանավանդ թե հարություն առավ. Շատ կարեւոր է այստեղ նաեւ մանավանդ բառը, մանավանդ թե հարություն առավ. Սա երկրորդ հենարանն է, որ Քրիստոսը ոչ միայն մեռավ, այլ նաեւ հարություն առավ. Երրորդ հենարանը սա է, որ հիմա նա Աստծո աջ կողմում է, աջ կողմում է, և չորրորդը, որ նա մեզ համար հիմա բարեխոսություն անում, թեկուզ մեկ հենարան լինի, դրանցից մեկը, և աշխարհի բոլոր մեղքերը ճնշի այդ հենարանին, այդ սյունին, այդ սյունը երբեք չի տատանվի, բայց Աստված մեզ տվել է 4 հենարան, 4 սյուներ է տվել. Որոնց վրա քրիստոնյան պետք է հանվի։ Մենք անցյալ անգամ հիշեցինք, որ ով կարող է մեղադրել մեկին, որի համար Քրիստոս մեռել է։ Ով կարող է մեղադրել։ Եկեք տեսնեմ, ով է մեղադրողը, եթե Քրիստոս իմ համար մեռել է։ Միթե մեռնելը, Քրիստոսի մեռնելը իզուր անցել, ով ոչ եղբայրներ քուրեր։ Աստված իզուր բան չի անում։ Բայց մեկը կասի, չէ՞ որ դու անցյալում եղել ես գող։ Ես կասեմ, այո, Աստված գողերի համար էլ է մեռել։ Մեկը կասի, դու եղել ես անառակ։ Բայց կասեմ, ներեցեք, Քրիստոսը նաև անառակ մարդկանց համար է մեռել։ Քրիստոսը մեռել է աշխարհի բոլոր մարդկանց համար։ Եվ մենք կարդում ենք առաջի Հովանու առաջի երկրորդ գլուխ, առաջի երկրորդ խոսքերում։ Գրում եմ ձեզ որդիակներ, որ մեղ չգործեք, բայց եթե մեղ գործելու լակ, Հիսուս Քրիստոս արդարը բարեխոս ունեք։ Եվ անեկա մեր մեղքերի քավությունն է, ոչ միայն մերիններուն, հապա բոլոր աշխարհի ալ։ Ոչ միայն մեր մեղքերի քավությունն է, նրա մահով ոչ թե լուծվում է միայն մեր մեղքերի քավությունը, այլ նաև անհավատ մարդկանց մեղքերի քավությունն էլ նրա մահվան մեջ է մտնում։ Հիսուս Քրիստոս իր մահով բոլոր աշխարհի մարդկանց,
Adamis vețraz mici mai verci marcan samar mehkeri cavuțiuna. Uremen amecat et pes zer sârti meci havatacek, vor Iisus ira mahov cavel la impunur mehkere, cavuțiuna are. Ambogj astăzi zairute mehkeri hamar. Ankela ira vortu Hisus Hristos ivra. Asto barkutyun ira vra e ichel, Hisus ivra e ichel. Yev inke mes hamar anes yeghav, vorpesi menk nra ortnutyun estanank. Es masin menk vorosh khoselenk. Yev hima yekrord kete, yekhvaner kurer, yekrord kete, yekrord patcharre, vor ova vor mes k data parti, ka tens meke vor mes k data parti, ay et yekrord patcharre da naya vor Espes asum. Uremen ove vor că data Hristos se vor meram, e viecror câte. Manavante, harutun al arab. Manavante, harutun. Rusărenum, es manavant bare, grața noi, noi, așa că s-a șat mizoravor pasta, e paner curej. Ihocut, mer percuțian. Avelim es pacar, mer percuțian, hamar, dar naia vor Hristos se, voci mi-a în merav, al Hristos se naiv, harutun arab. Մենք շատ անգամ այս մասին երբեմն այս մասին մենք չենք մտածում պատճառը դա մեր հոգևոր կրությունն է մենք տեսնում ենք խաչը տեսնում ենք Քրիստոսը խաչի վրա բայց մենք չենք տեսնում Քրիստոսի դատարկ գերեզմանը որ Քրիստոսի գերեզմանը դատարկ է երբ որ առավոտ շուտ կանայք գնացին գերեզմանը Քրիստոսին գտնելու Iisus e chkar gerezmani mej, harutyun er arel. Park tiroch e dra hamar. Park tiroch e. Manavant vor harutyun el arav. Hristos ir mahov vcharets mer bolor partkere, ichkan vor menk park eink. Mer bolor meghkeri gine Hristos vcharets ir mahov. Asvats entunets ait vchare. Tekus menk vochinch el chenk vcharel, baz mer pokharen Vecharel la mirte Iisus Hristos e. Mert parki murhake, patrvec, ispes asuma mer sireli narekatsin. Mert kis ashkere piti nekaten, parta murhakes, patarvac mi or. Ovker vor havatkov, havatumen, testumen, havatkov, vor Hristos e, ira mahov yev harutyunov, mer parkeri murhake, patrvela, chghvela, aylevs menk part chenk. Մեղքի համար մենք պարտ չենք, որովհետև մեղքի համար պատիժ է եղել, մեղքը պատժվել է, եւ ոչ միայն պատժվել է մեղքը, մերել է Հիսուսը, այլ նա մանավանդ, որ նա հարություն է առել. Քրիստոսի հարությունը դա մասսայական դեմոնստրացիան էր, որ հաստատում էր, որ մեր պարտքերը վճարված են. Հարությունը Քրիստոսի մեր պարտքերը թողեց գերեզմանում, ով գերեզման ուրաքու հաղթություն է, ով մեղք ուրաքու խայթոց է, մեր բոլոր պարտքերը այո գերեզմանում մնացին, որովհետև Քրիստոս մեռավ մեզ համար և հարություն առավ. Սա հավիտենական ավետիս է եղբայրներ քուրեր, Քրիստոսի հարությունը նաև մեզ արդարացնելու համար է. Մենք արդեն գիտենք, որ Հռոմեացիս 5-րդ գլուխ 8-րդ խոսքում Պողոս Առաքյալը այսպես է ասում. Սակայն Աստված իր սերը զոր մեր վրա ունի, հայտնեց, որև դեռ մեղավոր էինք, Քրիստոս մեզի համար մեռավ, ուրեմն հիմա որ իր արյունով արդարացանք, որ չափ ավելի իր մոտ պիտի ազատվենք բարկությունեն. Աստված իր սերը, որ մեր վրա ուներ, հայտնեց, երբ դեռ մենք մեղավոր էինք. Մեղավոր ժամանակ հայտնեց այդ սերը։ Շատ հաճախ եղբայրներ քուրեր, մենք սա չենք հասկանում։ Առօրյա կյանքում ասում ենք ինքը ինչի սիրում, բայց իրան ոնց սիրեմ։ Մեղավոր վիճակում մենք Աստծո դեմ էինք այդ ժամանակ Աստված մեզ հայտնեց իր սերը եւ Քրիստոս եկավ եւ մեռավ մեզ համար։ Երկրորդ ես ուզում եմ կարդալ նաեւ առաջի Կորինթացի 15-րդ գլուխ 3-րդ խոսքը, որ այսպես ասում մեր սիրելի առաքյալ Պողոսը, առաջի Կորինթացիս 15:3. Մասի ամենեն առաջ ես ձեզի ավանդեցի Զանիկա, ձոր ես արընթունեցի, թե Քրիստոս
մեր մեղքերուն համար մեռավ, գրքերու ըսվածին համեմատ։ Հենպես չի մեռել, գրքերի ըսվածի համեմատ։ Հավիտենական դարերից առաջ դեռես երկինքն ու երկիրը չկային, Քրիստոսը արդեն մեռալ էր մեզ համար։ Իհարկե, այդ ծրագիրը կար, դա շատ տեղերում ասում գիրքը նշում, օրինակ մի տեղ ասենք, 2 Տիմոթեոս առաջին գլուխ 9-10 համարը, ինչպես շատ հաճախ հիշեցնում ենք, 2 Տիմոթեոս առաջին գլուխ 9-10 համարը, որ մեզ փրկեց ու Սուրբ կոչումով կանչեց մեզ, ոչ թե մեր գործերին նայելով, Հապայի նախասամանության և շնորհքին նայելով, որ Քրիստոս Հիսուսով մեզի տրվեցավ հավիտենական դարերից առաջ, բայց հիմա հայտնվեցավ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսով, որ մահը խափանեց և իր լույս հանեց կյանքն ու անմահությունը ավետարանի միջոցով։ Ասենք պարքես Տեր, շնորհակալ ենք մենք դրանից։ Հիսուս եկել էր կատարելու փրկության մեծ գործը։ Նախաչի վրա Հովանու ավետարանի 19-րդ գլուխ 30-րդ խոսքում կարդում ենք, որ խաչի վրա նա ասեց, կատարվեցավ, ամեն բան կատարվեցավ, այո, ճշմարիտ է այն, որ կատարվեց փրկության գործը, բայց առաջանում է հետևյալ հարցը, Քրիստոսը խաչի վրա, այո, երբ որ մեռա, փրկության գործը ավարտվեց, կատարեց, բայց հարց առաջանում, որտեղից գիտենք մենք, ինչից ենք համոզված, որ Աստված ընդունել է Քրիստոսի փրկագործությունը, այսինքն, որ ընդունելի է Աստծո համար Քրիստոսի մահը, որպես մարդ, մարդկության համար, արդյոք ընդունելի է Աստծո համար, դա որտեղից գիտենք, եթե Քրիստոսը մնար գերեզմանի մեջ, մեր սրտերը անհանգիստ կլինեին, մենք չէինք կարող հասկանալ, արդյոք Աստված ընդունեց Քրիստոսի մահը, մեր մեղքերի պատիժը նրա մեջ ընդունեց, թե չէ։ Արդյոք Աստված ընդունեց, ստորագրեց, որ եւ ասեց, այո, ընդունում եմ, ռուսերենում ասում են, ադաբրիայու, այսինքն, այդ բանը Քրիստոսի խաչով եւ մահով եւ հարությունով ես ընդունում եմ այդ գործը, հավանություն եմ տալիս դրան։ Եթե Քրիստոսը հարություն չառներ, թեպետ մեր փրկությունը կատարված էր, բայց մեր սրտերը կմնային անհանգիստ, և մենք տագնապի վիճակի մեջ կլինեինք։ Հարությունը դապացույցն է, որ Քրիստոսը խաչի վրա կատարած, Քրիստոսի խաչի վրա կատարած գործը Աստված ընդունեց։ Ես կարճ մի փոքրիկ մի բան ասեմ, որպեսզի պարզ լինի։ Օրինակ, ասենք ես մեկին շատ մեծ գումար եմ պարտ, շատ մեծ գումար, որ հնարավոր չի այդ գումարը վճարել, ամեն ձևով, շատ մեծ գումարա։ Դրա համար ես գտնում եմ մեկին, իմ ընկերոջը, իրան ճանաչում եմ և գիտեմ, որ ինքը պարտկատիրոջ է, շատ մոտիկ է, և ես խնդրում եմ, ասում եմ, գնա այդ պարտկատիրոջ մոտ, բարեխոսի իմ համար, մի գուցե ինքը շատ հարուստ է, մի գուցե ինքը այդ պարտքը, որ ես ունեմ, ջնջի և չընդունի այդ պարտքը, այլևս համարի, որ ես այլևս պարտ չեմ։ Եվ ուրեմն եղբայրներ քուրեր պայմանավորվում են, այդ մարդը իր մոտիկը գնում է այդ հարուստի մոտ և բարեխոսում այդ մարդու համար և ասում է, որ նա ոչինչ ունի, չի կարող պարտքերը վճարել, բարեխոսում է, իսկ այդ հարուստ էսպես ասում, այո, ասում է, քանի որ դու եկել ես իզ մոտ, ես լսում եմ քեզ, ընդունում եմ և ջնջում եմ նրա պարտքերը և ստորագրում եմ, ստորագրում եմ, որ նա այլևս իզ պարտ չի, այդ ստորագրություն, այդ թուղթը վերցրու քո մոտ, բայց քանի որ դու իմ մոտիկն ես, ես ուզում եմ, որ դու մի որոշ ժամանակ մնաս իզ մոտ, միասին ժամանակ հասկացնենք, հետո նոր կգնաս այդ փաստաթուղթը կտանես, կտաս իրան։ Այս մարդը մնում է իր մոտ, այդ պարտկատիրոջ մոտ, որ պարտքերը ճնջեց, ինչ է կարծում, ինչ վիճակում կլինի, ասենք այսօր ամսի քանիս նա, 28-ը, ամսի 28-ին գնացել է, հիմա ասպասում ենք, որ շուտով 29-ին կամ
ամսի 1-ին, 2-ին հետ գա, բայց տեսնում ենք, անցնում է օրեր, ժամանակ, բայց չկա հլը, չի գալիս։ Մի 20 օր անցել չի գալիս, ի՞նչ կլինի իմ վիճակը։ Խիստ անհանգիստ կլինեմ, կմտածեմ, որ միգուցե չի ընդունել պարտկատերը։ Բայց երբ որ կգա Բարաթը ձերքին, պատրված, ստորագրած, որ դու այլևս ինձ պարտ չես, ինչ մեծ ուրախություն կլինի իմ սրտում, եղբայրներ, քույրեր, երբ որ տեսնեմ նրա ստորագրությունը, որ այլևս ես իրան պարտ չեմ, իմ սիրտս կլսվի մեծ ուրախությունով։ Այո, եղբայրներ, քույրեր, Քրիստոսի հարությունը դա է ցուցադրում, որ Աստված ընդունել է այդ պարտքերը, ընդունել է, և մենք այլևս պարտ չենք Քրիստոսին, դնողություն, Աստծուն այլևս պարտ չենք, որտեւ Քրիստոսը իր մահով և հարությունով կատարել է այդ գործը։ Եղբայրներ, քույրեր, եթե մենք նայենք, ասենք Ռոմեացիս 4-րդ գլուխ, ունեմ 20-ի խոսքը, այսպես է ասում, որ մեր հանցանքներուն համար մատնվեցավ և մեզ արդարացնելու համար հարություն առավ։ Նորից եմ կարդում, որ մեր հանցանքներու համար մատնվեցավ և մեզ արդարացնելու համար հարություն առավ։ Այստեղ կարծես թե մի ճիշտ չի հասկացեմ, օրիգինալը, ես կարդացել եմ հունարեն, օրիգինալը այսպես է, ուրեմն սա պետք է հասկանանք այսպես, որ ուրեմն մեր հանցանքներու համար մատնվեցավ և մեզ արդարացնելու համար հարություն առավ։ Հիմա ես ուզում եմ մի հատ հարց տամ, որից հետո ես կհասկանանք, թե այստեղ ավելի ճիշտ ինչպես է գրված։ Ինչպես եք կարծում, մեր մեղքերի հարցը երբ լուծվեց, որ պահին, մահվան պահին լուծվեց, թե հարության պահին։ Երբ մեր մեղքերը, ինչքան որ մեղք էին գործել, այդ մեղքերի հարցը լուծվեց, պատիժը կրելուց հետո, մահից հետո, թե հարությունից հետո։ Այո, մահից հետո։ Երբ որ Քրիստոս մեռավ խաչի վրա, մեր մեղքերի գինը վճարվեց, այսինքն մեղքի վարսկը մահ էր, մահը կատարվեց, և այլևս մենք պարտ չենք, բայց մենք չգիտենք դրա համար, անհանգիստ ենք, դրա համար այստեղ այսպես պետք է կարդացվի, որ մեր հանցանքներու համար մատնվեցան և մեզ արդարացնելու համար հարություն առավ։ Ուրեմն մենք ինչի համար հարություն առանք։ Մենք հարություն առանք, որովհետև արդեն մահով արդարացանք, ոչ թե հարություն առանք նոր արդարացանք, հարության պատճառով արդարացանք, այլ ճիշտ հակառակը, մենք արդարացանք, Քրիստոսի մահով արդարացանք, և այդ էր պատճառը, որ մենք հարություն առանք։ Եթե մենք արդարացած չլինեինք Քրիստոսի մահով, եթե Քրիստոս արդարացված չլիներ և իր գործը Աստված ընդունած չլիներ, Քրիստոս հարություն չէր առնի։ Ուրեմն մենք հարություն առանք, որովհետև Աստված ընդունեց այդ գործը, Աստված Քրիստոսի մահը ընդունեց և ստորագրեց, այո, և որի ասեց, մտքիս աշկերը պետի նկատեն պարտամուր հակը սպատարված մի օր, պատրվեց այդ պարտամուր հակը, Քրիստոսը հարություն առավ, և սա դեմոնստրացիա, սա ցուցադրումն է, որ Աստված ընդունել է մեր մեղքերի պատիժը Քրիստոսից, և մենք այլևս մեղք չենք, պարտ չենք։ Բայց սիրելներս, շատերը թեկուզ մենք հավատացել են Քրիստոսին, բայց դեռ գտնվում են վախի մեջ, գտնվում են տագնապի մեջ, արդյոք ինչ կլինի, եթե ես իմ կյանքս հանձնեմ Հիսուսին, ինչպես կլուծվեն իմ կյանքի պրոբլեմները, ամեն մարդ իր կյանքում պրոբլեմներ ունի, նա մտածում է, լավ ինչ կլինի, եթե ես կյանքս Քրիստոսին հանձնեմ, իմ պրոբլեմները ինչպես կլուծի։ Սիրելի եղբայրներ, քույրեր, այսօր ես կարող եմ ասել, որ բանը նրանում չի, որ ես բարի եմ և կատարում եմ ինչ-որ օրենքի գործերը, այլ բանը նրանումն է, որ ես պետք է հենվեմ Հիսուսի վրա, Հիսուսը իմ համար պետք է լինի սյուն, իմ հենարանը, իմ կյանքի բոլոր պրոբլեմների պատասխանը պետք է լինի Քրիստոս Հիսուս, մահացած և հարություն առած։ Հիսուսը պետք է լինի իմ հենարանը, իմ սյունը։ Այո, Աստված օրհնի եղբայրներ, քույրեր, Տեր Հիսուսը հարություն առավ, և մենք այդ հարությունով նաև արդարացված էինք, և դա արդարացված գործի հրապարակավ ցուցադրումն էր,
հրապարակավ դեմոնստրացիաներ։ Սրտանց ասենք փառք ես Տեր, որ դու ոչ միայն մեռար, այլ նամանավանդ, ինչպես Պողոս Սարաքյան, նամանավանդ դու հարություն առար։ Ուրեմն երկրորդ հեներանը, որի վրա պետք է հիմնվի քրիստոնյան, դա նա էր, որ Քրիստոսը հարություն առավ։ Առաջին հեներանը, որ Քրիստոս մեռել է իմ համար, ասենք իմ համար մեռել, եւ իրոք ամեն մեկը թող հավատա, որ Քրիստոսը մեռել է իր համար եւ հարություն առել նաեւ մեզ համար։ Ուրեմն ով կարող է մեզ մեղադրել դրա համար։ Հիմա երրորդ պատճառը, նորից շարունակում ենք Հռոմեացի 8:34-ը։ Ուրեմն ով է որ կդատապարտե, Քրիստոս է որ մեռա, մանավանդ հարություն առավ ու Աստծո աջ կողմն է։ Երրորդ պատճառը, որ Աստծո աջ կողմն է։ Եթե մենք կարդում ենք Աստծո աջ կողմն, կարծես թե այստեղ ոչ մի հատուկ բան չկա Աստծո աջ կողմն։ Հռոմեացի 5:10-ում այսպես ասում. Բացի եթե մեր թշնամ եղած ատենը Աստծո հետ հաշվեցանք, իր որդում ահով, որ չափ ավելի մեր հաշված ատենը, միտի ապրենք անոր կյանքովը։ Հաշված ատենը, միտի ապրենք անոր կյանքովը։ Եղբայրներ քուրեր, եկեք մեր ուշադրությունը դարձնենք որ չափ ավելի բարերի վրա, որ Աստծո աջ կողմն է։ Այս փաստը, որ Աստծո աջ կողմն է, շատ մեծ նշանակություն ունի, թեկուզ մենք հիմա դա այդքան լավ չենք կարող հասկանալ։ Մենք հիմա ուզում ենք ասել, որ Քրիստոսի կյանքը, ինչպես որ կարդացինք, նորից եմ շեշտում այստեղ, որ չափ ավելի իր հաշված ատենը պիտի ապրինք անոր կյանքով է։ Ուրեմն Քրիստոսի կյանքը հիմա էլ պակաս նշանակություն չունի, քան այն ժամանակ, երբ Քրիստոս եկավ աշխարհ և մեռավ մեր մեղքերի համար։ Այստեղ Քրիստոսը նկարագրվում է նստած վիճակում, Աստծո աջ կողմն է, որպես ապացույց տեսնենք, Քրիստոսը երեք տեղ կասեմ, բայց երկուսը կարդամ, որ Քրիստոսը Աստծո աջ կողմն է, նստած է ինքը։ Մատթեոս 22:44, սա չեմ կարդա, ժամանակի պատճառով կարդանք, Եբրայեցի 12:2, որ հիմա բարձացել Աստծո աջ կողմն է, և նստել այնտեղ Աստծո աջ կողմը։ Հիսուսին նայենք, Եբրայեցի 12:2, Հիսուսին նայենք մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, որ այն ուրախության համար, որ իր առջև կեցած էր, խաչը հանձն առավ, ամոթ հարհամարեց ու Աստծո աթոռի աջ կողմը նստավ։ Եվ մի համար էլ կարդամ, Հայտնության 3:21, ուրեմն, «Ան որ կախտե ինձի հետ իմ աթոռս նստել պիտի տամ անոր, ինչպես ես ալ հաղթեցու իմ հորս հետ անոր աթոռը նստա»։ Ով որ կախտի իմ հետ, պիտի նստի այն աթոռին, որին ես եմ նստած։ Ուրեմն հիմա այստեղ ինչ կարևոր բան կա այս նստած վիճակի համար, որ խոսում ենք։ Այո, Քրիստոսը նկարագրվում է նստած վիճակում։ Քրիստոս երբեք չէր նստի, եթե նա իր գործը ավարտած չլիներ։ Եթե դու քո գործը չես ավարտում, չես կարող նստես, պետք է ասես, գործը սպրսնեմ, հետո հանգստանամ, հետո նստեմ։ Լինելով երկրի վրա, նա մեկրտվեց այն մեկրտությունով, որ պետք էր, որ մեկրտվեր, և խմեց այն գավաթը, որ պետք է խմեր, և շատ մեծ աշխատանք տարավ։ Քրիստոսը հանգիստ չուներ երկրի վրա, նա գլուխը դնելու տեղ չուներ, աղվեսները որջեր ունեին, երկնքի թերթ չուներ, բույներ, բայց մարդու որդին տեղ մը չուներ, որ իր գլուխը դներ։ Եղբայրներ քուրեր, Հիսուսը ձգտում էր ավարտելու այն գործը, որ Հայրը նրան ուղարկել էր երկրի վրա կատարելու։ Հարց է առաջանում, եթե նա կարող էր նստել երկնքում, վայելելով հանգիստ, ամեն բան կատարված, եթե չլիներ, միթե նա կարող էր նստած վիճակում լինել։ Եկեք մի բանի վրա ուշադրություն դարձնենք, սիրելի եղբայրներ քուրեր, Եվտասների գիրքը, եթե դու կարդաք, Եվտասների օրենքում, որը նկարագրում է Խորանի, Խորանն է նկարագրում, այնտեղ քահանաների համար նստելու տեղ չկար, սրբության սրբոցում նստելու տեղ չկա, Հիսուսը մտավ սրբության սրբոցը,
ներկայացավ հորը, ում համար, գրացա մեզ համար, մեզ համար ա ներկայացել հորը, եթե չեք հավատում, կարող ենք կարդալ Եբրայացի թղթի մեջ, բայց հետո կկարդանք, ամեն քահանա եղբայրներքով էր, կատարում էր ծառայությունը, կանգնած վիճակում, եւ առաջարկում էր զոհաբերություններ են անում, եւ ուրեմն մեղքի համար զոհ էր անում, տարբեր զոհաբերություններ էր անում, նրանց մոտ այնտեղ նստելու տեղ չկար, քանան չէր նստում, քանի որ նա միշտ աշխատանք ուներ կատարելու։ Մեր մեծ քահանապետը, Տեր Իսուս Քրիստոսը, մենք տեսնում ենք Աստծո աշկոմում նստած, քանի որ նա մինչև վերջը կատարեց, դրամար խաչի վրա նա ասեց, ամեն բան կատարվեցավ, և դրամար իր հանդիսավոր ծառայությունը կատարեց, ամեն բան կատարվեցավ։ Հետաքրիր այն ինչ կասեին հրեաները քահանային, եթե տեսնեին քահանային նստած վիճակում, սրբության սրբոցում նստած, ինչ կասեին։ Սա նույնպես եղբայրներք ուներ մեծ փաստ է, որ Տեր Իսուս Քրիստոսը ամեն ինչ կատարել է մեզ համար, քո համար, իմ համար, ամեն բան արել է և բարձրացել է հոր աշկոմը և այնտեղ նստել է։ Աստծո աշկոմը դա մեծության տեղ է, պատվի տեղ է, ով կարող է նստել Աստծո աշկոմը եղբայրներք ուներ։ Հիշում եք Զեբեդոսի որդիները, որ խնդրեցին, ասեցին, ասա, մայրը խնդրեց, ասեց, թող մեկը իմ որդիներից մեկը քո աշկոմը, մյուսը ձախ կողմը նստի։ Տեսուս ասեց, դուք չգիտեք ինչ եք խնդրում, կարող եք խմել այն գավաթը, զոր ես խմեցի, կամ կարող եք մկրտվել այն մկրտությունով, զոր ես մկրտվեցի, գավաթը պիտի խմեք, մկրտությունով պիտի մկրտվեք, բայց Աստծո աշկոմը նստել է, ես չի որ որոշում եմ, ապա դա հայրն է։ Հիմա ամեն մեկը եղբայրներք ուներ, որ Քրիստոսի մեջ է, Քրիստոսի հետ է, սիրում է Քրիստոսին, նա Քրիստոսի հետ Աստծո աշկոմը նստել է, Փառք Տիրոջը դրա համար։ Քրիսուսը մարդկության ներկայացուցիչն էր, եթե մենք Քրիստոսի մեջ ենք, ուրեմն մենք էլ Աստծո աշկոմն ենք նստած։ Հիմա հարց առաջանում, ով կարող է դատապարտել մեկին, որ որ Աստծո աշկոմը նստած է, ով կարող է դրան դատապարտել։ Եվ ես միտեղ էլ կարդամ, Եսայի մարգարության 50-րդ գլխում, այսպես ասում, սիրելի եղբայրներք ուներ, Եսայի մարգարության 50-րդ գլուխ 8-ին համարները, տեսեք ինչ ասում, «Զիս արդարացնողը մոտ է, ով ինձի հետ պիտի վիճի, մեկտեղ դատաստանի կանենք», Մարտիա հրավիրում, ասում է, «Ով որ ուզում է իմ հետ վիճել, հրավիրում եմ ձեզ Մարտի, եկեք, տեսնենք ով կարող է վիճել, իմ դատախազս ով է, թող ինձի մոտենա», իմ դատախազը գիտեք, չէ՞ ով է, դատախազը մեղադրող կողմն է, ով է իմ դատախազը, ով է ինձ մեղադրում, թող մոտենա ինձի, ահա Տեր Եհովա ինձի պիտի օգնե, ով է անիկա, որ ձի սանցավոր պիտի հանե, ահա ամենը հանդիրցի պես պիտի մաշին, ցեցը պիտի ուտես զանոնք, ով է որ ինձի պիտի մեղավոր հանի, ցեցը պիտի ուտի, հանդերցի պես պիտի մաշվեն նրան։ Փառք Տիրոջը եղբայրներք ուներ, ուրեմն ամբողջ աշխարհին Մարտի է հրավիրում, ով կարող է դատապարտել մեկին, որի համար Քրիստոս մեռավ, նա մանավանդ է հարություն էլ առավ, և հիմա հոր աշկոմը նստած է, և չորրորդ կետը, որ բարեխոսում է մեզ համար։ Եվ մի քանի բան էլ սրանից ասեմ, որից հետո կաղոթենք։ Չորրորդ կետ ուրեմն, նա բարեխոսում է մեզ համար։ Ռոմեացից 8-ի 34-ի վերջի հինարանը, չորրորդ հինարանը, որ մենք հասկանանք, որ ոչ մեկը չի կարող մեզ մեղադրել դրա համար։ Ավելի մանրամասն այդ մարդին կարդում ենք Եբրայեցիս 7:25-ում, սա շատ ծանոթ տեղ է մեզ համար, Եբրայեցիս 7:25, տեսեք ինչ ասում այստեղ, «Ուստի բոլորովին կարող ալե ապրեսնելու զանոնք, որ իր մով Աստծո կուգան, որտև ինքը միշտ կենթանի է անոնց համար բարեխոսելալու», ինքը միշտ կենթանի է, հիմա էլ կենթանի է, հիմա էլ այս պահին էլ կենթանի է Քրիստոսը բարեխոս լինելու։ Բարեխոսությունը գիտեք ինչ է նշանակում եղբայրներք ուներ, բարեխոսությունը մենք ճիշտ պիտի հասկանանք, դա չի նշանակում այսպես, որ
La vierihan, la senghișor, ciarutiun are. Bocinci de la mderen, el ce am ciarutiun. E pești Hristosi bare hostiune. Hristosi bare hostiune, pașpanuțiune, mes, orinacan, ceana parova. Ai singen, data pașpane, e panel cu el, ești pești piti, pașpani date. E te ce ca orinknez. Data pașpane, date pașpanuma orinkneri și noriv. Orinkneri micioțo. Apa inci orinki micioțova, merg data pașpane, merg te Iisus Hristos, pașpanu merg date. Inci orinkneri ca Andrea Hamar, vor te Iisus Hristos, pașpanuma merg date. E panel cu el. E for, data haze, satanan, suița talis, merge, Hristos, suița talis, ariune. Aha, mehki patascana. Aio, ies mehavorem. Aio, șat mehavorem. Ba ce vor, ait mehki amar, aruna tafat. Ba ce vor, Hisuse, aruna tafat, cercero, barsa sa, vierkin, kenerica sa, vore. E vore, hentrez, e panel cu el mes amar. Of, caruga, data partel, mes. Iete mes amar, Hristos, merela. Iete Hristos, mes amar, bare husuma. Pașpanul m-a merdat, usti bolorumin care au apreștit drag, voron caso gan. Vreau să te vin că miști kentania, bare jos în elu hamar. E panel curier. Aio, Hristos se miști care au mers apreștit. Hristos se mers amar bare jos a sașat, mers mi pasta meroctin. Vor naia im barehose, naia im data bașpană, sa șad mezi pasta, e panel cu el. Haia ci cea vieri că vrea, gine stana lui Hamar. Inci gine. Mezi, vremen, mecheri gine, patăji gine stana lui Hamar. Haia ieri că vrea ci cea. Hapa, vecearvați gine stana lui Ariune, vesne lui Hamar. Revitasnerii gârcum, necara gârbuma vor, iar vor zohă mortuma, mehki hamar vor pe zohă mortuma, e zohi ariune, kahanan versnuma, e vincianum, e tanuma, metnuma, serfucian serpoț, e vsereskuma, ochti tapanaki vrea, nerkayanuma, serfucian serpoț ametnum, tanelov e ariune, Hristos e mera vor pe zoh, e va e ariune, Ինքը իր սեփական արյունը տարավ երկնային սրբության սրբոց, մտավ անձեռագործ սրբարանը, ներկայացավ իմ և քո համար։ Ասենք փառք ես Տեր, Հիսուսը իր արյունով ներկայացավ, ոչ թե հայրը իջավ այդ մեղքի գինը վերցնելու, ապա Հիսուսը տարավ երկինք։ Ասենք փառք ես Տեր դրա համար։ Այո, քահանապետը սրբության սրբոցից չի բերում վարագույրից դուրս, այլ ինքը վարագույրից ներս ամտնում, հակառակն կատարում, Հիսուսը մտավ, այո, վարագույրից ներս մտավ, պատրվեց վարագույրը և վարագույրից ներս մտավ. Դրա համար սիրելի եղբայրներ քուրեր, երբ որ նա անում է այդ բանը, քահանապետը, հանում է իր աշակերտ հանդերձները, զգեստները հանում է, հագնում է կրծեր քահանայի հանդերձը և դրանով է մտնում սրբության սրբոցը և սրսկում արյունը։ Հիսուս իր հանդերձները հանեց, ինքը ինչ որ ուներ եղբայրներ քուրեր, որպես աստված, որպես մարդ, մի կողմ դրեց, հիշում եք հաղորդության ժամանակ էլ ասում է, հանդերձները մի կողմ դրավ, մեջքը գոտի կապեց և սկսեց աշակերտների ոտքերը լվալ։ Այդ հանդերձը նշանակում է նաև, եթե դուք հանդերձին նայում եք, կարող եք ասել, ինչպիսի մարդ է սա։ Ռազմական վայրիները իրանց հանդերձով տարբերվում են իր պաշտոնը։ Հիսուս իր հանդերձ արեց, ասինքն ինքը իր ամեն ինչը որպես Աստծո որդի մի կողմ դրեց։ Եվ մտավ սրբության սրբոցը, ներկայացավ հորը։ Տեր Հիսուս, այո, արավ այնպես, ինչպես քահանան են անում, քահանապետն անում, նա իր վերքերը, իր մարմինը, իր արյունը Աստծո առջև բերեց, մեկնեց իր վիրավոր ձեռքերը, հորը և խնդրեց մեզ համար։ Ահա այն բանի ապացույցը, որ Քրիստոս չի դատապարտում,
Երբ Քրիստոսը խնդրեց իր վիրավոր ձեռքերով, ապա նա չխնդրեց թշնամուց, նա խնդրում էր իր հորը, հորից էր խնդրում, իր հարազատ հորից էր խնդրում. Դրա համար մենք պետք է վստահենք մեր փաստաբանին, մեր բարեպաշտին, մեր բարեխոսին. Մենք գիտենք, որ նա մեզ սիրում է, և ավելի շատ, քան մենք պետք է հավատանք իրա արած գործին, ուրիշ փաստեր, եղբաներ քուրեր, գոյություն չունի. Չորս սենարանը բավական է մեզ համար, պետք է հավատանք, որ մեր արդարացման գործը կատարված է, այդ գործը կատարվել է սիրելիներս, ուրեմն եկեք մի րոպե պատկերացնենք, որ այսօր աշխարհի վերջն է. Եկեք մի րոպե պատկերացնենք, որ հիմա աշխարհի վերջն է սկսելու. Երկինքները կրակով այրվում են, երկիրը ցնցվում է, աստղերը թափում են երկրի վրա. Հայտնության 6-րդ գլուխ 12-17-րդ խոսքերն եմ կարդում. Հայտնության 12-րդ գլուխ, ներություն 6-12-17. Եվ տեսա 6-րդ գնիքը բացավ ու մեծ շարժմ եղավ, ու արևը սևսավ մազեղեն քուրցումը պես, և լուսինը բոլորովին արյունի պես եղավ, ու երկինքի աստղերը գետինը թափ տպեցան, ինչպես սաստիկ քովերեն շարժված թզենին, իր տհաս պտուղները կթափե, և երկին գալարվեցը, գալարվող տոմսինը պես կխաշվեր, ու բոլոր լեռներ և կզները իրենց տեղերեն շարժվեցան, ու երկրի թագավորները, մեծամեծերը, հարուստները, հազարապետները, զորավորները, ու բոլոր ծարաները, ու բոլոր ազատները, այրերուն և լեռներուն ապարաշներուն մեջ պահվետեցան, և լեռներուն ու ապարաշներուն կսեին, մեր վրա ընկեք, ու մեզ ասկեցեք անոր երեսեն, որ աթոռի վրա կնստի, ու գարնուկին բարկություն են, վասի անոր բարկության մեծ օրը եկավ, և ով կարող է դիմանալ. Այո, եղբաներ քուրեր, սկսվում է դատաստանը, երևում են հրեշտակները, որոնք լուր են բերում, ահա Տերը գալիս է. Մարդիկ վախից թուլանում են, դևերը սարսափում են, և մարդիկ մեծերը փոքրերը ասում են, սարեր մեր վրա ընկեք, որ չտեսնենք գարնուկի բարկությունը. Նրանք բոլորը ճիչեր են արձակում, նրանք ճիչերից վախերը սասկանում է, բայց հավատացանները հանգիստ են, որովհետև նա ով որ հավատում է այդ խոսքերին, ասում է, ով կդատապարտի ինձ, եթե Քրիստոս մերել է իմ համար, եթե Քրիստոս հարություն արել իմ համար, և հիմա Աստծո աշկոմն է, և հիմա բարեխոսում է իմ համար, ով կարող է դատապարտել, հավատացյալները հանգիստ են, որտեղ չկա դատապարտող, Աստծո բարկությունը չի իշնում նրանց վրա, իրանց սրտերի մեջ հանգիստ է, ասենք փառք ես Տեր և սիրելի եղբաներ քուրեր, չի կարող եղբաներ քուրեր Քրիստոսի հավատացյալ զավակը խիստ անհանգիստ լինել այդ բանի համար, նա գիտի, որ իր համար Քրիստոսն է իր կյանքը դրել, ինչ էլ որ լինի, մեր հոգին հանգիստ կլինի, Քրիստոսը մերել է մեզ համար, այո, որովհետև Քրիստոսը չի եկել մեզ դատելու համար, նա մերել է մեզ փրկելու համար, եղբաներ քուրեր, սրտանց ասենք, փառք ես Տեր,